ունեք ինչ-որ հոբբի, որով զբաղվում եք, հա, միանգամից դուրս եկաք, հա, բայց ամեն ինչ այդպես։ Չեք իմանում դա ինչ քվերից է հետագայում, կամ աշխատանք, որով դուք հիմա զբաղվում եք, ոչ մեկս չգիտենք, հա, հարց ուղղեք, այն հոբբին, ինչով դուք զբաղվում եք կամ աշխատանքը, կբերի ձեզ երջանկություն, լիություն, ծաղկում, թե ոչ։ Ես անցնում եմ կանխատեսման։ Եվ այսպես։ Ինչ կբերի քո հոբբին, աշխատանքը, ովքեր ուղղել են հարց քեզ հետագայում։ Որոշ մարդկանց մոտ կբերի, տեսնում եք, շատ լավ քարտ է։ Կբերի ուրախություն, անգամ ձեր արյունակիցների, սիրելիների, դուք համարում եք հարազատ ձեզ։ Իհարկե, սեր, երջանկություն, ուրախություն, նոր ինչ-որ նրանց հետ համաձայնություններ, որոշ մարդկանց մոտ, եթե ունեք հոբբի, դա կբերի ձեզ բավականին մեծ թշնամիներ, խոչընդոտներ ձեր ճանապարհին և ցավոք սրտի դա ձեր համար չէ։ Եթե ինչ-որ հոբբի, հիմա թե ինչ հոբբի է, դուք կհասկանաք։ Ահա։ Եկեք հարցնենք, հա, այստեղ, քանի որ սիրտներ դուրս եկել, պարգևը որը կլինի, արարչական։ Ոչ շատ մարդիկ կգան ձեզ մոտ և, հա, ոնց ասեմ, եթե ինչ-որ մեկն էլ խորհուրդ հարցնի ձեզ, մոտ կուղարկեն, մարդիկ դեպի ձեզ կձգվեն, այո, և դուք կարող եք նաև ճանաչվել։ Իսկ այս գարան, հա, խոչընդոտները տեսնենք հոբբին, իսկ ձեզ ինչ պետք է պարգևատրի արարիչը, ինչպես կպարգևատրի հետագայում, ժայռին։ Այստեղ կոպեկներ եմ տեսնում, ինչ-որ տղամարդու մասին է խոսքը, դա կարող է լինել, տեսնում եք։ Ցավոք սրտի, այս քարտը աղեղնավորի քարտն է։ Այստեղ երիտասարդների մասին ենք խոսում, կանգ առ, կանգ առ, որովհետև դուք մի բան պետք է փոխեք ձեր կյանքում, ինչ-որ նորի հետ է կապված, միգուցե ինֆորմացիաների, հա, ինչ-որ նոր բան փորձեք, լեզու սովորեք, ինչ-որ բան փոխեք ձեր կյանքում։ Այո, տեսնում եք, ինֆորմացիան միգուցե ինձանից եք ստանում։ Քանի որ փակ բաներ կա ձեր մեջ, որը որ միգուցե դուք պետք է սովորեք, բացեք։ Խորհուրդ, սիրտը որ դուրս էր եկել ձեր հոբբին, որ կարող էր ճանաչվել, տեսնենք, խորհուրդ ձեզ։ Մաքրեք ձեզ շրջապատից այն, ինչ ձեզ պետք չէ, և զբաղվեք ձեր գործերով։ Բացի մաքրելը, եթե ինչ-որ մեկին ինչ-որ բան դուր չի գալիս, դրեք ձեր պոզիցիան, ձեր սահմանները, որովհետև ոչ մեկ իրավունք չունի, հա, թելադրի իր կամքը ձեզ։ Ահա, խորհուրդ։ Մյուս անձին, ով հոբբի ունի, չգիտեմ, աշխատանք ունի, ոչ բոլորի մոտ աղեղնավոր։ Այստեղ, ովքեր ծնվել են դեկտեմբերին, աղեղնավոր և կարիճ, երկուսն էլ կա այստեղ։ Խորհուրդ ձեզ համար։ Միգուցե ինչ-որ նոր բան մտածեք, նոր անձի միջոցով պայմանագիր, համաձայնություն կապեք, ինչ-որ նոր բան սովորեք։ Այո, որը երկար ժամանակվա ֆունդամենտ կլինի։ Պերեզագրուզկայի մասին է, ժամանակն է պերեզագրուզկա։